Անցնողշաբաթվա մարզային անցուդարձի մեկնաբանության եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Նախամարոտ այն մասին, թե ինչ նորություններ են սպասվում թողարկման առաջիկա կերժանվա ընթացքում։ Համայնքների խոշորացում, նախարարը մոտ կորում, դեմ և կողմ ովքեր են։ Փոքրումիջին բիզնեսի աջակցությունը կառավարության գլխավոր նպատակ։ Ավարտվեց կանանց նվիրված միամսյակը։ Լոռու մարզպետը պարգևատրում և շնորհավորում է կանանց։ Հարյուրամյակի սահմանագիծը հատած լոռեցի կանայք ստացան Հանրապետության նախագահի շնորհավորանքներն ու պարգևները։ Ծրագիր երկրի սոցիալ-տնտեսական զարգացման գործում կանանցների բարձրացման նպատակով փոքրում է խնդիրներ ծաղկաշատում։ Ալավերդու ավականին հրաժարվում է աջակցել պարտք ունեցող ալավերդիներին։ Դարպասի բաց ու փակ խնդիրները, անավարտ նորոգման մի պատմություն Վարդաբլուրից, մեծավանում խաչքար է տեղադրվել, հուգարած թեմի երիտասարդները շարունակում են աջակցել կարոտյալներին և մեր մշտական էջը, ճանաչենք լոռին ու լոռեցիներին։ Հայաստանի 3 մարզերում կառավարության որոշմամբ կանցկացվի համայնքների խոշորացման փորձնական ծրագիր։ Փորձնական ծրագիր կիրականացվի նաև Թումանյանի տարածաշրջանի Մոտկորի գյուղախմբում։ Մեկ համայնքի մեջ կենտրոնը Թումանյան քաղաքը միավորվեն Աթան, Շամուտ, Լոլու, Տահնիձոր, Մարտ և Քարինջ գյուղերը, եթե իհարկե հանրաքվեի արդյունքում հիշյալ գյուղերի բնակիչներն այո ասեն միավորվելու առաջարկին։ Ծրագիրը գյուղացիներին ներկայացնելու համար անցնող շաբաթ Մոտկորի գյուղախմբում էին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարիբեկյանը, նախարարության և մարզպետանի ներկայացուցիչներ։ Աթանի հեռավորությունը Թումանյան քաղաքից 28 կիլոմետր է։ Իրենց գյուղի Թումանյան քաղաքի ու ևս 5 համայնքների միավորման մասին Աթանում տեղյակ են։ Տեղյակ են նաև մայիսի 27-ին սպասվող հանրաքվեի մասին։ Այնուամենայնիվ խոշորացման հետ կապված կասկածներ ունեն ու պատրաստվում են հարցեր ուղղել նախարարին։ Մինչ գյուղացիների հարցերին պատասխանելը Արմեն Երիցյանը նա խոսեց համայնքների խոշորացման փորձնական ծրագրի, դրա իրականացման ճանապարհների և սպասվելիք արդյունքների մասին։ Համայնքապետարաններ ու մարկա ներկայիս հաստիկները գյուղերից չեն տեղափոխվելու, կրճատվելու են հաշվապահի քարտուղարի հաստիկները, սակայն անհրաժեշտության դեպքում կբացվեն նոր հաստիկներ։ Գյուղը կունենա լիազոր ներկայացուցիչ, որի նստավայրը կլինի գյուղը։ Բացի այդ, յուրաքանչյուր գյուղ խոշորացված համայնքային կենտրոնում կունենա նաև ավականու իր ներկայացուցիչ, որի միջոցով կբարձրացվեն, հետամուտ կլինեն ու կլուծվեն սեփական համայնքի խնդիրները։ Գյուղացիները տեղեկանքի կամ որևէ այլ փաստաթղթի ձեռքբերման հետ կապված խնդիրներ չեն ունենա, հավաստիացնում է նախարարը։ Բոլոր տեսակի տեղեկանքները կշարունակեն ստանալ իրենց գյուղում լիազոր ներկայացուցիչի կողմից։ Բացի այդ, խոշորացված համայնքի կենտրոնում կլինեն նաև նոր ծառայություններ, ասենք նոտար կամ քաղաքացիական կացության ակտերի գրանցման բաժին։ Ես ուզում եմ իմ շնորհակալական խոսքը ուղղել մարզպետին, մեր բոլոր ղեկավարներին, մարզպետաննի, որտեղ ես տեսնում եմ, որ բացատրել են մարդկանց, որ ինչ է նշանակում խոշորացում, սա շատ կարևոր է։ Մարդիկ, որ հանրաքվեի ժամանակ ասեն այո, և մենք միասին գնանք առաջ, ես կարծում եմ, որ այն խնդիրները, որ կան այսօր, մենք պետք է համատեղ մարզպետարանի հետ լուծենք և դա կարող ենք մենք անել, և գտնում եմ դեռ անելիքներ շատ ունենք, բայց որոշ հաշտակներ արդեն կատարվել են։ Աթանի ու ևս 5 գյուղերի համար օրակարգային է գյուղ եկող ու գյուղամիջյան ճանապարհների ասֆալտապատումը, ջրագծերի կառուցումը, կաթի վերամշակման արտադրամասի հիմնումը, գյուղի երիտասարդության զբաղվածության հարցի լուծումը, բոլոր այս խնդիրների լուծման համար միջոցներ են պետք, որոնք համայնքների խոշորացումից հետո պատրաստ են ներդնել միջազգային կառույցներն ու կառավարությունը։ Լոռու համայնքը 1030 բնակիչ ունի, գյուղը բազմաթիվ խնդիրներ ունի, որոնք երկար տարիներ գյուղապետին լուծել չի հաջողվում, պատճառը գյուղի փոքր բյուջեն է, խոշորացումից հետո դրական փոփոխությունների է սպասում գյուղապետը։ Ամենակարևորը, որ ամբողջ համայնքային բյուջեն կմիավորվի մի տեղ, ոչ թե ասենք ծրված, ոչ մեկս չեն կարող ոչ մի բան անենք, ծրված հավաքված կլինի մի տեղ ու մի տեղ կենտրոնացվի, ասենք, յուրաքանչյուր տարի կամ ասենք ամեն տարի մի գյուղի համար մի բան կանի, բայց մեծ ծրագիր կարելի ոչ թե ասենք փոքր ծրագրեր։ Հանրաքվեի արդյունքում գյուղացիներն իրեն կորոշեն միավորվել թե ոչ։ Մինչ այդ կարևոր է գյուղացիների իրազեկումը, բացի նախարարի ու մարզպետի այցելությունը, միջև հանրաքվեն գյուղերում կկազմակերպվեն մասնագիտական հանդիպումներ, մանրամասն կքննարկվեն ու պատասխաններ կտրվեն գյուղացիներին անհանգստացնող բոլոր հարցերին։ Այս խոշորացման ծրագրին կան կողմնակիցներ, կան նաև դեմ արտահայտվողներ, բայց ես վստահ եմ, որ մեր բացատրական ճիշտ աշխատանքի դեպքում դրական արդյունքը ավելի մեծ է լինելու և գյուղացիները մի քանի ամիս, մի քանի տարի հետո կզգան, թե ինչ ճիշտ ճանապարհի վրա են, և ինչպես տեսակ պարոն նախարարը անձամբ
փորձում է լինել բոլոր այն համայնքներում, որտեղ խոշորացման ծրագիրը կա, անձամբ փորձում է բացատրական աշխատանք տանել։ Խոշորացման արդյունքում չեն փակվի միավորվող համայնքների դպրոցներն ու մանկապարտեզները, որոշ գյուղացիների այդ մտահոգությունը եւս փարատեց նախարարը։ Մենք պետք է այնպես անենք, որ վերանորոգենք այդ դպրոցները, որտեղ չկան մինի դպրոցներ, մանկապարտեզներ կառուցենք։ Սա է լինելու մեր հիմնական խնդիրը։ Ահնիձոր համայնքի ղեկավարը համոզված է, որ խոշորացումն անհրաժեշտ է հատկապես փոքր համայնքներին։ Հավաքագրվող սեփական եկամուտներն ու պետական դոտացիան հիմա միայն մի քանի աշխատողի աշխատավարձի խնդիր են լուծում, իսկ համայնքային խնդիրներն այդպես էլ մնում են անլուծելի։ Ես օրինակ որպես համայնքապետ մատուց բնակչությանը որևէ ծառայություն չեմ կարող մատուցել, որովհետև սուղ է բյուջեն։ 2 միլիոն սեփական եկամուտ ունեմ, որից ասենք 1 միլիոն 700 հավաքագրվում է, բայց այս փողով աշխատավարձ ծախսել բան, որը ծառայություն հնարավոր չի մատուցել։ Ես մտածում եմ, որ այս պահով խոշորացումը արդյունավետ կլինի փոքր համայնքների համար։ Մարտկյուղում վերջին տարիներին իրականացված ամենախոշոր ծրագիրը եղել է գյուղի դպրոցի հիմնանորոգումը, անելիքները սակայն դեռևս շատ են։ Ու ճանապարհները հատկապես միջհամայքային, ներհամայքային, որը համայքի բյուջեով հնարավոր չէ, թեկուզ 20 տարվա բյուջեն հավաքենք, այդ գործը համայքը չկարա անի։ Բոլոր գյուղերում բնակիչները հնարավորություն ունեցան իրենց ուզող հարցերն ուղղել նախարարին ու մարզպետին, իսկ դրանք վերաբերվում էին ոչ միայն խոշորացման, այլ առօրյա խնդիրների։ Երեկոյան արդեն նախարարի ու մարզպետի հանդիպումը Թումանյան քաղաքի ակումբում էր, որտեղ ևս խոսվեց խոշորացման փորձնական ծրագրի մասին։ Այստեղ էլ նախարարին ուղղված հարցերի մեծ մասը վերաբերվում էր սոցիալական խնդիրներին, աշխատատեղի բացակայությանը։ Արմեն Երիցյանը նշեց, որ քննարկվում է Թումանյանում արտադրություն հիմնելու տարբերակներ։ Բնակիչներից մեկը նաև դիմեց Թումանյան քաղաքին հրշեջ փրկարական մեքենա տրամադրելու խնդրանքով։ Նախարարն էլ նշեց, որ առաջիկայում քաղաքը կունենա հրշեջ փրկարական ջոկատ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Կառավարությունը նախորդ ամսվա սկզբում հաստատեց աջակցություն փոքր և միջին ձեռնարկատիրության սուբյեկտներին 2015 թվականի ծրագիրը և դրա իրականացման միջոցառումների ժամանակացույցը։ Նախատեսված ծրագրային ուղղությունների գերակշիռ մասը շուրջ 90%-ը նպատակաուղված է Հայաստանի Հանրապետության մարզերում, առավելապես սահմանամերձ և հեռավոր բնակավայրերում սկսնակ և գործող փոքր և միջին ձեռնարկատերերի աջակցությանը մարզերի և տարածաշրջանների տնտեսական և գործարար ակտիվության բարձրացմանը։ Կառավարության այս ծրագրի իրականացմամբ կավելանա փոքր և միջին ձեռնարկատիրության սուբյեկտների տեսակարար կշիռը երկրի համախառն ներքին արդյունքում։ Տնտեսական ցածր ակտիվություն ունեցող տարածաշրջաններում կզարգանա նաև ձեռնարկատիրական գործունեությունը, կկրճատվի գործազրկությունը։ Վարչապետն ընդունելի է համալ տոկոսադրույքի չափը և կարևորել փոքր և միջին ձեռնարկատիրությունների համար դրա հատկացման թափանցիկությունն ու արդարությունն ապահովելու անհրաժեշտությունը։ Լոռու մարզպետի հրավերով էլ այս շաբաթ աշխատանքային խորհրդակցությանը մասնակցում էր նաև փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի Լոռու մարզային մասնաճյուղի տնօրեն Սևա Կապուջանյանը, ով ներկայացրեց կառույցի կողմից իրականացվող ծրագրերը։ Մարզպետի հանձնարականով այսուհետ ևս լուրջ ուշադրություն է դարձվելու փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացմանը, քանի որ մարզային իշխանությունների համար առաջնային խնդիր է վերջինիս զարգացումն ու նոր աշխատատեղերի ստեղծումը։ Մարզի ղեկավար Ապուջանյանին առաջարկեց մասնակից դառնալ մարզպետի և փոխմարզպետերի արտագնահ խորհրդակցություններին, իրազեկել իրականացվող ծրագրերի մասին, բացի այդ, թե մարզպետարաններում և թե համայնքապետարաններում փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի գործունեության իրազեկման նպատակով կստեղծվեն տեղեկատվական անկյուններ։ Նաև ես էլ արտագնահ խորհրդակցությունների երբոր կունենամ, անպայման կխնդրեմ, որ միանաս ինձ և մենք կարողանանք համայնք ղեկավարների միջոցով փոքր միջին բիզնեսի ինչ-որ մի փոքր գոնե արտասնել։ Պարոն մարզպետը առաջարկեց համագործակցության հնարավոր տարբերակներ, մեր կողմից կատարվեց առաջարկություններ, որը ընդունվեց մարզպետի կողմից և հավանություն արժանացավ։ Շաբաթվա վերջում Լոռու մարզպետանում կայացավ հանդիպում փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի Լոռու մարզային մասնաճյուղի աշխատակիցների և համայնքապետերի ու համայնքային ներկայացուցիչների հետ։ Հանդիպման նպատակը ազգային կենտրոնի ընձեռած հնարավորությունների և ծրագրերի մասին տեղեկացնելն է հանրությանը։ Տրամադրել գիտելիքներ գրագետ բիզնես վարելու ուղղությամբ տեղեկատվական ծրագրերի ու նպատակն է ՓՄԾ ոլորտի ներկայացուցիչներին լուսաբանել Հանրապետությունում տարբեր օրենքների, հարկային օրենսդրությունների և տնտեսվարող սուբյեկտներին վերաբերվող օրենքների լուսաբանում, պարզաբանում, կազմակերպել խորհրդատվություն, ինչպես անհատական, այնպես էլ խմբակային խորհրդատվություններ։
Վերջինիս խոսքով հիմնադրամն ունի ուսուցողական, ֆինանսական, տեղեկատվական, տեղական տնտեսական զարգացման ծրագրեր։ Եթե ուսուցողականը նպատակ ունի վերհանել գրագետ բիզնես վայելու նախադրյալները, ապա ֆինանսական ծրագրերը հնարավորություն է տալիս բիզնես հիմնել և զբաղվել գործարարությամբ, նպաստելով նաև տնտեսության զարգացման առաջընթացին։ Գրավային երաշխիք, այսպես ասած, որի նպատակն է գրավով պակաս գրավի դեպքում, ոչ լրիվ գրավի դեպքում, ՊՄԶԶԱԿ-ը իր անմիջական գումարների ներդրումով, գրավադրումով ապահովում է լրիվ վարկի ստացում։ Մյուս կարևոր ատրիբուտներից մեկը, ծրագրից մեկը, դա սկսնակ գործարանների աջակցության ծրագիրն է, որի նպատակն է սկսնակ գործարաններին բիզնես գաղափարների իրականացումը։ Երկրի տնտեսական զարգացման ուղղված ծրագրը Ժլորու մարզում իրականացում է նաև Հայաստանի հետազոտական կանանց ասոցիացիան, նպատակի համար ներառելով կանանց ներուժը։ Վերջինս գործունեություն ծավալում է արդեն 11 տարի։ Այս տարիների ընթացքում ավելի քան 30,000 շահառուներ, այդ թվում նաև լոռեցի կանայք, քայլեր են ձեռնարկել բիզնես ոլորտում։ Ինչ վերաբերում է ծրագրային ուղղություններին, դրանք մի քանիսն են. Անձնական մասնագիտական հմտությունների և ձեռնարկատիրական հմտությունների զարգացումը, որը ինքնին բերում է տնտեսական մասնակցության խթանմանը կանանց շրջանում։ Տելիքային տնտեսություն ձեռնարկների կրթության միջոցով, այսինքն ինքը տարիսակորց այն ամեն ինչ, որ ինքը գիտական ավելի գրագետ ձևով կազմակերպի իր բիզնեսը և բնա դեպի զարգացում։ Մեր նկարահանման պահին լոռեցի կանայք արժանանում էին ձեռնարկատիրության դասընթացների մասնակցության հավաստագրերին։ Մեկ ամիս տևած դասընթացի արդյունքում ներկայացվել են 9 բիզնես գաղափարներ, որոնցից լավագույնը դրամաշնորի կարժանանան հանձնաժողովի հավանությունը ստանալուց հետո։ Այսպիսով մարզում իրականացվում են մի շարք ծրագրեր, որոնք ուղղված են սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Մնում է քաղաքացիներն ակտիվ լինեն, սա ինչպես պետական կառույցների, այնպես էլ հասարակական կազմակերպությունների հորդորն է։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Տիգրան Բարսեղյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Ըստ գերմանական լեգենդի, երբ Աստված անվանում է բոլոր ծաղիկներին, փոքրիկ մի ծաղիկ մնաց աննկատ, որը դիմում է Աստծուն. «Մի մոռացիր ինձ, Տեր»։ Աստված պատասխանում է, որ դա էլ հենց կլինի նրա անունը, Անմորուկ, որն էլ ընտրվել է հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված միջոցառումների պաշտոնական խորհրդանիշ։ Ծաղիկի վրա սև գույնը խորհրդանշում է եղերդին սարսափն ու ցեղասպանության մասին հիշողությունը։ Տեղինը պատկերում է արևի լույսը, որն ապրելու և արարելու հույս է տալիս։ Ներսի ճառագայթաձև բազմանուշակագույնը խորհրդանշում է ցեղասպանության դատապարտման ու ճանաչմանը մասնակից լինելը, իսկ գերակշռող մանուշակագույնը տարածված է հայկական ինքնագիտակցության հիմքում հայ առաքելական եկեղեցու սպասավորների հանդարձանքի տարրերում։ Ցեղասպանության 100-րդ տարելիցի խորհրդանիշ Անմորուկ ծաղիկը ոչ միայն հիշողության, այլև պահանջատիրության խորհուրդ ունի աշխարհասփյուռ հայերի համար։ «Հիշում եմ և պահանջում եմ կարգախոսով, երեխաներն իրեն ձեռքով անմորուկներ են պատրաստում»։ Այդ կերպ փորձելով դատապարտել ոճիրն ու պահանջատեր լինել կորսված հայրենիքի ու պատմական արդարության համար։ Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի աշակերտների հետ անմորուկներ պատրաստեցին նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայեցյանը, մարզպետարանի մի խումբ աշխատակից։ Այս անգամ վարպետության դասեր աշակերտներն էին տալիս, իսկ հյուրերը խոնարհաբար կատարում էին նրանց ցուցումները։ Շատ հեշտ էր, մի քիչ վախենում էի, որ կարողա ճիշտ ձևը չկարողանամ ցույց տամ, բայց շատ լավ էր։ Աշխատանքի արդյունքում տասնյակ նոր անմորուկներ ծնվեցին, որոնք եղերնի հարյուրամյա տարելիցին ընդառաջ իրենց տեղը կգտնեն երեխաների հագուստների վրա։ Ձեզ վստահեցնեմ, որ հարյուրամյակով ոչ 100-րդ տարելիցով ոչ սկսվում, ոչ էլ ավարտվում է, ուղղակի մի բան իմացեք, որ սա նոր պայքարի սկիզբ է։ Մարզի ղեկավարը շնորհակալություն հայտնեց երեխաներին վարպետության դասերի համար, փոխարենը խոստանալով ուսումնական տարվա ընթացքում աջակցել էքսկուրսիայի կազմակերպման հարցում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթվա անցուդարձից ևս երկու նորություն մեկ տեսաշարով։ Ապրիլի 9-ին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մարզպետարանում անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելությունը Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանի բնակիչների համար։ Ընդունելության եկած 15 քաղաքացիներից 3-ը մարզի ղեկավարին դիմեցին սոցիալական օգնության խնդրանքով, ևս 3-ը առողջապահական խնդիրներով։ Մարզպետը խոստացավ աջակցել դիմումներն ուսումնասիրելուց հետո։ Նրանց հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով ներկա են նաև մարզպետարանի տարբեր ստորաբաժանումների ներկայացուցիչներ։
Երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած, սակայն ինչ-ինչ պատճառներով բնակարանային ապահովման ծրագրում չընդգրկված երկու քաղաքացու, Արթուրն Ալբանդյանն առաջարկեց ծրագրում ընդգրկվելու իրենց իրավունքը վերականգնել դատարանի միջոցով, փոխարենը խոստանալով օգնել անհրաժեշտ փաստաթղթերը արագ կերպով ձեռք բերելու հարցում։ Իսկ Հավանաձորի երրորդ կարգի վթարայնություն ունեցող Գրիբոեդովի 6 շենքի բնակիչ Արմեն Սաքոյանը բնակարանային պայմանների բարելավման խնդրանքով էր դիմել։ Մարսպետը պարզաբանեց, որ Վանաձորի երրորդ կարգի վթարայնության թվով 84 շենքերի ամրացման ծրագիր պետական բյուջեով առայժմ չի իրականացվում միջոցների սողության պատճառով։ Հողի հարկը հաշվարկվում է հողամասից ստացվող եկամտից և հողի հարկի բազան հաշվարկվում է եկամտի 15% չափով։ Հողերից հրաժարվողները մարզի բոլոր, հատկապես ծայրամասային համայնքներում մեծ թիվ են կազմում։ Ուստի համայնքային բյուջեով հաճախ հնարավոր չի լինում այդ գործընթացն իրականացնել։ Հողաշինության և հողօգտագործման բաժնին մասնավորապես Մարսպետի կողմից հանձնարարվել է ուսումնասիրել, թե սեփական հողատարածքներից որքան մարդ է հրաժարվել և ինչ քայլեր են արվում դրանք իբրև համայնքային սեփականություն ձևակերպելու համար։ Հողաշինության և հողօգտագործման բաժնի պետի խոսքով պատճառները տարբեր են։ Գերակշռում է հաճախակի կրկնվող սեփականատերերի հանգամանքը։ Նույն սեփականատերի վրա կրկնակի է հարկ գալիս, կամ ասենք համայնքային բազաներում չեն ընդգրկվել բոլոր սեփականատերերը, այսինքն եթե չունի պետական գրանցում, հնարավոր է, որ կադաստրը չկարողանա դրամադրել, որ դա սեփականատեր է։ Շարունակում ենք թողարկումը։ Փոքր ու մեծ խնդիրներ ծաղկաշատում։ Ալավերդու ավականին հրաժարվում է աջակցել բարդ ունեցող ալավերդիներին։ Դարպասի բաց ու փակ խնդիրները, անավարտ նորոգման մի պատմություն վարդաբլուրից։ Մեծավանում խաչքար է տեղադրվել։ Հուգարացտեն երիտասարդները շարունակում են աջակցել կարոտյալներին։ Եվ մեր մշտական էջը ճանաչենք լորին ու լորեցիներին, մարդ, կողտրիկ, մի գյուղ Մոտկորի ենթախմբում, Կուրթանի եկեղեցին որպես հայ ճարտարապետության խորհրդանշական անցումային նմուշ, օգնություն Ռուսաստան մեկնողներին։ Ծաղկաշատը լեռնային փոքր գյուղ է, սակայն մեծ խնդիրներով։ Վերջին տարիներին աշխատանքներ են տարվում գյուղի առջև ծառացած խնդիրները լուծելու ուղղությամբ, այդ նպատակով գյուղապետարանում փորձում են համագործակցել տարբեր կառույցների հետ։ Սնունդ աշխատանքի դիմաց ծրագրով ծաղկաշատում լուծվել է խմելու ջրի խնդիրը, կառուցվել է 5 կիլոմետր երկարությամբ նոր ջրագիծ։ Համայնքի ներդրումն իր միջոցներով իրականացրել է Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանը։ Տարիներ առաջ գյուղը անգամ խմելու ջրի խնդիր ուներ, հիմա արդեն բավականացնում է նաև տնամերձերը ոռոգելուն։ Այժմ գյուղապետն աշխատանքներ է տանում գյուղատնտեսության նախարարության կողմից իրականացվող արոտների բարելավում ծրագրում ընդգրկվելու ուղղությամբ։ Հաջողության դեպքում կբարելավեն հեռագնա արոտավայրեր տանող ճանապարհները, կկառուցվեն խմոցներ, կիրականացվեն այլ ծրագրեր։ Պայմանավորվածություն կա, որ այդ ծրագիրը իրականացնենք, տեղում պետք է ուսումնասիրվի արոտների չափը, ասենք եթե մեծ արոտներ ունենք, հնարավոր է, որ այդ ծրագիրը իրականացվի։ Գլխավոր խնդիրը, սակայն, մնում է գյուղ եկող ամբարեկարգ ճանապարհը, որտեղ մշտապես առկա է նաև քարաթափումների վտանգ։ Եթե ոչ հիմնանորոգում, ապա մասնակի նորոգումներ սպասվում են, ասում է գյուղապետը։ Վերջերս մարսպետարանում տրանսպորտի բաժնի հետ պայմանավորվել են, գումար են հատկացրել, մոտ 3.5 միլիոն գումար փոսալցումներ կատարվելու, դա կսկսվի երևի հունիս ամսին։ Գյուղը մայրուղուց 12 կիլոմետր հեռավորության վրա է, սակայն ամբարեկարգ ճանապարհի պատճառով տաքսու վարորդները ծաղկաշատ հասնելու համար բավականին մեծ գումար են պահանջում։ Գյուղացիներն էլ արտադրած կատնամթերքը միշտ չէ, որ քաղաքում իրացնելու հնարավորություն են ունենում։ Ահա այսօր ես ուզում եի քաղաք գնամ, պետք է սպասեմ մինչև 4-7 օրը, գործերս հետ մնա, որ գնամ մի ամսվա թեկուզ առևտուր անեմ, որ խանութ չկա, բերեմ, որ մի ամսում յոլա գնանք, մինչև են մի աշխատավարձը։ Գյուղապետը տերական գնել, աշխատացրել է տրանսպորտ, սարքվել է, գրեյդեր գծել, նորմալ է վիճակը, ինձ հաճելի է գյուղում ապրել։ Ու ցանկանում եմ բոլոր մեր գյուղացուանց, որ լրիվ գյուղում ապրեն, բարգավաճի։ Վրույր Մաթևոսյանի ցանկություններն առայժմ հեռու են իրականությունից։ Գյուղում իհարկե ամուսնություններ ու ծնունդներ գրանցվում են, սակայն դրանք փոքր թիվ են կազմում։ Ինչպես բոլոր լեռնային գյուղերում, այնպես էլ այստեղ երիտասարդների մեծ մասը հեռանում են գյուղից աշխատանք չունենալու պատճառով, արդյունքում տարեցտարի պակասում է դպրոցի աշակերտների թիվը։ Եզոր դասիքն է էստի 120 աշակերտնի շարված առավոտը ֆիզարիատ կանեին, այդքան շատ էր ժողովուրդ, իսկ հիմա 7 երեխա դպրոցում։ Մերի Կոլոլյան, Էմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։
Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային մնացած նորությունները մեր թղթակիցների պատրաստած մեկ տեսաշարով։ Ալավերտու համայնքի ավականու հերթականիստի օրակարգի առաջին հարցը Ալավերտու քաղաքապետարանի աշխատակազմի կանոնադրության մեջ փոփոխություններ կատարելու մասին էր։ Օրակարգի երկրորդ հարցը ընթացիկ բյուջեի մեջ փոփոխություններ կատարելուն էր վերաբերվում։ Պահուստային ֆոնդը 19 միլիոն դրամ է։ Քաղաքապետն առաջարկում է վերաբաշխումներ կատարել եւ գումար նախատեսել հարկ հավաքագրողներին հավելավճարներ հատկացնելու համար։ Հարկ հավաքագրելը ծանր աշխատանք է ու բազմաթիվ գործոններ կա, որ պետք է հաշվի առնենք եւ ցուցանիշի կատարման փաստը եւ տվյալ հարկատեսակի հավաքման բարդությունը եւ հավաքագրման աշխարհագրությունը ակներից միջև սանիտարի հետ բարդություններ կա, որ գտնում ենք, որ անհրաժեշտություն կա ֆիքսած աշխատավարձից զատ պլանային ցուցանիշները կատարելու եւ նշված բոլոր գործը բարձրացնող հանգամանքները հաշվի առնելու որոշակի նյութական մոտեցում ցուցաբերել։ Բուրըն քննարկումից հետո ավականին որոշ փոփոխություններով համաձայնություն տվեց առաջարկին։ Օրակարգի մյուս կետով օտարման համաձայնություն տրվեց 6 հողամասերի համար։ Օրակարգի վերջին հարցը վերաբերում էր սոցիալապես անապահով ընտանիքներին օգնություն տրամադրելուն։ Քաղաքացիներից ներկայացվել է 44 դիմում։ Քննարկելով ավականուն է ներկայացվել 7 դիմումները, որոնք համայնքի նկատմամբ ունեն աղբահանության կամ հողի հարկի պարտքեր։ Ավականին որոշեց 44 սոցիալական օգնություն ակնկալող քաղաքացիներից օգնություն տրամադրել 10-ին։ Հակառակ դեպքում այն կհակասի իրենց իսկ կողմից ընդունված կարգին, ըստ որի սոցիալական օգնություն չեն կարող ստանալ համայնքի նկատմամբ հարկային պարտավորություններ ունեցող քաղաքացիները։ Դարպաս գյուղում 2014 թվականին հնարավոր է եղել 100%-ով գույքահարկի հավաքագրում կատարել, սակայն անհնար է եղել նույն ցուցանիշն ապահովել հողի հարկի հավաքագրման մասով, այն կազմել է ընդամենը 70%։ Գյուղապետարանում դա բացատրում են մի կողմից համայնքից երկար տարիներ բացակայող հողատերերի առկայությամբ, մյուս կողմից էլ լինելով քաղաքամերձ համայնք, դարպասի բնակիչներից շատերն աշխատում են Վանաձորում և հող չեն մշակում, ինչի պատճառով էլ հրաժարվում են վճարել հողի կուտակված հարկերը։ Դարպասի վարելահողերը աչքի չեն ընկնում բերիությամբ և նպատակին չեն ծառայում, փոխարենն անաստապահությունն այստեղ ավելի զարգացած է։ Չնայած դրան զբաղվածության խնդիր գյուղն այնուամենայնիվ ունի։ Բացի այդ, գյուղապետարանը գործում է համայնքի մանկապարտեզի շենքում, չկա համայնքային կենտրոն, կրթամարզամշակութային համալիրը, գրադարանը ևս մանկապարտեզի շենքում են։ Փող գյուղապետը չի բացառում, մշակութային կենտրոն ունենալու դեպքում կբացվեն արվեստի տարբեր խմբակներ, որոնք կնպաստեն գյուղի երեխաների գեղարվեստական դաստիարակությանը։ Կուրթանի առողջության առաջնային պահպանման կենտրոն Փակբաժնետիրական ընկերությունը սպասարկում է գյուղի մեծահասակ բնակչությանը։ Մինչև վերջին տարիները կենտրոնը սպասարկում էր նաև երեխաներին, սակայն մասնագետի բացակայության պատճառով նախորդ տարվանից կենտրոնում այդ ծառայությունը դադարեցվել է։ Կուրթանի երեխաներին սպասարկում է հարևան Վարդաբլուր գյուղի ընտանեկան բժիշկը։ Թերապևտ Ջուլիետա Բրուճյանը սպասարկում է Կուրթանի չափահաս բնակչությանը 1368 մարդու։ Առողջության պահպանման կենտրոնը նախորդ տարի վերանորոգվել է Ամերիկա հայ բարերարների փարոս հիմնադրամի միջոցներով։ Կենտրոնը գույքով ու սարքավորումներով ևս հագեցած է, դրանք տրամադրվել է ինչպես World Vision Հայաստան կազմակերպության կողմից, այնպես էլ առողջապահության նախարարության ծրագրերի իրականացման գործակալության կողմից։ Ես շատ անմխիթար վիճակում էինք, մենք նույնիսկ պատերը ունեին անցկեր, պատուհաններ նորմալ չկար։ Վարդաբլուրի մշակույթի տան շենքն արդեն երկար տարիներ չի օգտագործվում։ Շենքի մի մասը վերանորոգման խիստ կարիք ունի, իսկ առաջին հարկում շինարարական աշխատանքները տարիներ առաջ անավարտ են մնացել։ Գյուղի երիտասարդները չունեն հավաքատեղի, գյուղապետարանը շենքի վերանորոգման համար միջոցներ չունի, թեպետ նորոգումից հետո էլ գուցե խմբակներ պահելու միջոցներ չլինեն։ Եթե վերանորոգված նորմալ շահագործման հնարավորություններ պիտանի լիներ, կարելի էր նմանատիպ բաներ խաղային դնել, որպեսզի ազատ ժամանակը երիտասարդությունը, թե մեծահասակները իրենց ազատ ժամանակը անցկացնեին մշակույթի տանը։ Տաշիրի տարածաշրջանի Մեծավան համայնքում 7000-ից ավելի բնակիչ կա։ Համայնքի հիմնախնդիրների մեջ բնակիչները կարևորում են խմելու ջրով ապահովվածության և գյուղամիջյան ճանապարհների վերանորոգման ուղղությամբ կատարվելիք աշխատանքները։ Այստեղ հիմնականում անասնապահությամբ և գյուղատնտեսությամբ են զբաղվում։ Ցուրտ եղանակային պայմաններ ունեցող համայնքում գարունը ուշ է բացվում, աշունն է շուտ, ինչը որոշակի խնդիրներ է ստեղծում համայնքի հողագործության համար։ Մշակվող գյուղատնտեսական մթերքներն են ցորենը, գարին և կարտոֆիլը, սակայն այժմ մեծածավալ ցանքսեր քիչ են կատարվում։ Գյուղացիների խոսքով պատճառն իրացման հետ է կապված։
Նախկինում, երբ բաց էր Վրաստանի հետ սահմանը, հարևան վրացական գյուղերի բնակիչների հետ փոխանակում էին ստացած բերքը, իսկ այժմ, երբ դա չկա, մարդիկ դադարել են մշակել իրենց հողը։ Ինչքան որ պետք է դռները ցանում են հերիքա, դրա համար էլ դաշտերը մնացել են։ Մենք առաջ կարտոշկա էինք ցանում, երբ որ սահմանները բաց էր, ամեն ինչով փոխարինում էինք, ալերով, պեսոկով, մրգով, ծորենով, դու ամեն ինչով փոխարինում էիք։ 3 տարի է Մեծավանի Սուրբ Գևորգ եկեղեցու զանգերի ղողանջները համայնքի բնակիչներին կանչում են ժամերգությունների և պատարակների։ Այս անգամ հավատացյալները հավաքվել են եկեղեցու բակում մասնակցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի նվիրված խաչքարի օծման արարողությանը։ Գուգարած թեմի առաջնորդ Տերսեպու հարկեպիսկոպոս Չուրջյանն անձամբ է մասնակցել Վարպետ Նովայի խաչքարագործ Սայաթ Կոծենյանի էսքիզների քննարկումներին։ Մենք ունենք մեր Աստվածը, մենք ունենք մեր եկեղեցիները, մենք ունենք մեր մշակույթը, լեզուն, գրականությունը, մեզ ոչինչ չի խանգարում, նախ զորացնենք այս Հայաստանը, մեր մայր հայրենիքը, և ապա այդ նույն տեսիլքով կարողանանք ետ վերադարձնել մեր կորսված հայրենիքը։ Ահա ես այսքան լավատես եմ, Աստված օրհնի ձեզ ամենքին։ Խաչքարագործ Սայաթ Կոծենյանը 7 տարեկանից է սիրահարվել խաչքարերին և ընտրել իր մասնագիտական ուղին։ Ասում է, որ բազմաթիվ խաչքարեր է քանդակել, բայց ամեն անգամ նոր գործ սկսելուց հուզում է և փորձում պահպանելով հինը ստեղծել նորը։ Մոսկվա բնակ բարերարներ Արթուր, Հովսեփ և Արտակ Մելքոնյան եղբայրներն այս անգամ ևս սատարել են Մեծավանի բնակիչներին և ֆինանսավորել հոգևոր մշակութային այս կոթողի ստեղծումը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը նշում է, որ գուգարած թեմում ևս մի քանի խաչքար է տեղադրվելու։ Հարյուրամյակին ընդառաջ մարզի մի քանի համայնքներում ժողովուրդը հնարավորություն կունենա իրենց քո արարողությունը կազմակերպել, 100-երորդ տարելիցի միջոցառումները կազմակերպել հենց խաչքարի կամ եկեղեցիների մոտ, և սա խոսում է այն մասին, որ թեկուս 100 տարի հետո այդ ոչրագործությունը չի մոռացվելու այնքան ժամանակ, մինչև որ հայ ազգը արդար վճիռը չտեսնի։ Սուրբարության տոնին կրկին մեկնարկեց ձեռք մեկնիր բարեգործական ծրագիրը։ Այս անգամ հայթայթված պաշարը բավարարեց օգնության ձեռք մեկնել միայն 17 ընտանիքի։ Նրանցից մեկի, Աննա Խաչատրյանի ընտանիքը երկար տարիներ բնակվում է տնակային վատ պայմաններում, ունի մեկ դուստր և սակայն չունի աշխատանք, իսկ ամուսին նովարտագնա աշխատանքի է մեկնել տարիներ առաջ, ոչ վերադառնում է, ոչ էլ օգնում։ Աղջիկն ունի առողջական խնդիրներ, մայրը ևս։ Այս ընտանիքին երբեմն օգնում է կնոջ մայրը, սակայն վերջիններս ևս հազիվ հոգում են իրենց կարիքները։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանազարյանի հետ այցելությամբ Նարեկացի երիտասարդաց միությունը փոքրիկ նվերներ և գումարով փորձեց օգնել այս ընտանիքին, ինչը սակայն միայն մի որոշ ժամանակ կարող է թեթևացնել նրանց հոգսերը։ Դժվար կացության մեջ եմ։ Գնացել եմ փայտը քաշանով եմ բերել եմ հմիկել, ունեմ ողնաշարի պրոբլեմ։ Այս ընտանիքից շատ քիչ են տարբերվում երիտասարդաց միության ցուցակում տեղ գտած մյուս ընտանիքները։ Մարիամ Կոնինյանի 2 երեխաները ևս ունեն առողջական խնդիրներ, կրտսեր տղան, ով 7 տարեկան է, տարապում է աուտիզմով, սակայն թե Վանաձոր քաղաքում և թե դրսում անվճար վերականգնողական բուժման աշխատանքներ չեն իրականացնում։ Տան անդամներից ոչ մեկը չունի մշտական աշխատանք, միայն հայրն է, ում վաստակած գումարը, սակայն կարող է բավարարել ընտանիքի միայն նվազագույն կարիքները։ Նման երեխեքի հետ աշխատելու հատուկ փորձով մասնագետներ են պետք, էլի ինքը իրանց հետ դժվար է։ Ես չեմ ասում, վատ են աշխատում, ուղղակի պետք է համապատասխան մասնագետներ, պրոֆեսիոնալ, որպես կարողանան գոնե երեխու հետ կոնտակտի մեջ մտնել։ Թեմակալ առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջանի օրհնությամբ երիտասարդաց միության ձեռք մեկնիր բարեգործական ծրագիրը, սակայն շուրջ տարիա է, որի միջոցով այս ընտանիքներին կարող են օգնել բոլոր կամեցողները։ Գերը տխուր է, քանի որ մեր տրված հայտարարությամբ, որը որ կամեցել ենք գումար, սնունդ եւ այլ անհրաժեշտ պարագաներ հայթայթել, առավել շատ զանգահարում են եւ դիմում են ոչ թե նրանք, ովքեր որ ուզում են օգնեն, այլ նրանք, ովքեր որ ունեն օգնության կարիք։ Գևորգ Դերթյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Մեր մշտական էջը, ճանաչենք լորին ու լորեցիներին։ Մարզ, Գողտրիկ մի գյուղ Մոտկորի ենթախմբում։ Քուրթանի եկեղեցին որպես հայ ճարտարապետության խորհրդանշական անցումային նմուշ, ավարտվեց կանանց նվիրված միամսյակը։ Լոռու մարզպետը պարգևատրում ու շնորհավորում է կանանց։ Հարյուրամյակի սահմանահիծը հատած լոռեցիքը նաև ստացան հանրապետության նախագահի շնորհավորանքներն ու պարգևները։
ծրագիր երկրի սոցիալական տնտեսական զարգացման գործում կանանցների բարձրացման նպատակով, օգնություն Ռուսաստան մեկնողներին։ Հաղորդման այս հատվածում ճանաչենք Լոռին եւ Լոռեցիներին էջնե։ Մեր համայնքները էջում այսօր մեր դիտակետում Մարտ գյուղն է։ Համեմատաբար երիտասարդ գյուղ, սակայն հարևանությամբ գտնվող պատմական հուշարձանները եւ մոտկոր գյուղատեղին վկայում են, որ տարածաշրջանում մարդիկ ապրել են հայոց հազարամյա պատմության ողջ ընթացքում։ Մարտ գյուղ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզում։ Մարտ կամ հնում Պապաջան կոչող գետի ափին։ Ալավերդի քաղաքից 16 կիլոմետր հարավ արևելք։ Գյուղի անվան ստուգաբանված տարբերակներից մեկով այն նշանակում է Մայրենի գյուղը։ Մարտը գրաբարում հոգնակի թվի սեռական հոլովն է։ Բարձրությունը ծովի մակերևույթից 1050 մետր, հեռավորությունը մարտ կենտրոնից 33 կիլոմետր հյուսիս հարևելք։ Մարտի բնակիչները 18-րդ դարի վերջերին այստեղին եկել Տավուշի մարզի Բերդի տարածաշրջանից եւ Լեռնային Ղարաբաղի Գետաբեկի շրջանից։ Մարտի պահպանված կալվածքաթուղթը վկայում է, որ 1799 թվականին Օձունում Ղարաբաղից հաստատված Սիմեոն Եպիսկոպոս Աղվանյանը, որը արդեն միաբանություն էր հաստատել Օձունի վանքում, 150 ռուբլով գնել է Բաշբեուկ Միլիքյան ազնվականներին պատկանող Մարտի կալվածքի 1/4-ը։ Մարտը եւ նրա շրջակայքը բնակեցված է եղել հնագույն ժամանակներից։ Այսօր էլ գյուղի շրջակայքում հաշվում է շուրջ 33 գյուղատեղեր, մատուռների ավերակներ, խաչքարեր եւ այլն, որոնք վերագրվում են Բագրատունյաց իշխանության եւ Զաքարյան իշխանապետության տարիներին եւ որոնք գոյատևել մինչեւ Շահաբասի եւ Հյուսիսային Լեռնականների 18-րդ դարի հարձակումները, ապա ավերվել ու դատարկվել։ Բնակչությունը զբաղվում է անասնապահությամբ, բանջարաբոստանային բույսերի մշակությամբ, մասամբ պտղաբուծությամբ։ Գործում էին նամյա դպրոց, որը վերակառուցել եւ շահգործման է հանձնվել 2014 թվականին։ Գործում է հանդիսությունների դահլիճ, գրադարան եւ բուժկետ։ 1831 թվականին գյուղն ունեցել է 197, իսկ 2004 թվականի մարդահամարի տվյալներով 492 բնակիչ։ Մարտի վարչական տարածքը 36 քառակուսի կիլոմետր է։ Կուրթանի եկեղեցին մեր ազգային ճարտարապետության մեջ նշանավորում է անցումը Վաղ Միջնադարյան եկեղեցաշինության ոճից դեպի դասական հայկական ձևը։ Կուրթանի Սուրբ Աստվածածին եկեղեցի կառուցվել է 6-րդ դարում եւ պատկանում է եռանավ բազիլիկ տիպին։ Եկեղեցին թաղածածկ է, դալիճի հորինվածքով, կիսաշրջանաձև հատակագծով եւ պայտաձև կամարով։ Բեմի ապսիդով վերջավորվող ուղանկյուն աղոթասրահին հարավ-արևելքից կից է խաչվող թաղերով ծածկված քառակուսի ավանդատունը, որն ունի ապսիդ ներսից եւ արտակուստ արևմտյան պատում։ Աստիճանաձև, որ նախարսխի վրա բարձրացող հուշարձանը կառուցված է մաքուր տաշած բազալտից։ Արևելյան եւ արևմտյան ճակատները ավարտվում են ճակտոններով։ Արևմտյան պատին կա 4-ից 5-րդ դարերի հայկական հուշարձաններին բնորոշ զույգ լուսամուտ։ Ինքնատիպ է ճակտոնի հորիզոնական քիվի եւ լուսամուտի պարակալի զուգակցումը։ Կուրթանի Սուրբ Աստվածածին եկեղեցին այն սակավաթիվ հուշարձաններից է, որտեղ բացահայտ երևում է անցումը Հայաստանի 5-րդ դարի ճարտարապետական ձևերից դեպի 7-րդ դարի դասական ձևերը։ Եկեղեցուց դեպի հարավ-արևմուտ կանգուն է երկարկ զանգակատունը, որը հազվադեպ է հանդիպում ծխական եկեղեցիներում, եւ վկայում է այն մասին, թե հոգեվոր կենտրոնը որքան կարևոր նշանակություն է ունեցել Միջնադարյան Հայաստանում։ Այն նման է Լոռու զանգակատների հորինվածքին եւ հատկապես աղերսներ ունի Սանահինի զանգակատան հետ։ Եկեղեցու բակում պահպանվել է հին գերեզմանոց։
Եթերում Մարսպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթ եզրագծին հասան մարտի 8-ով մեկնարկած կանանց միամսյակին նվիրված միջոցառումների շարքը։ Մարզի ղեկավարը շնորհավորել և բարեմաղթանքի ջերմ խոսքեր է հղել մարզի 4 համայնքների կին ղեկավարներին և 10 բազմազավակ մայրերի։ Արթուր Նալբանդյանի ուշադրությունից դուրս չէին մնացել նաև լրագրողները։ Հանդիպումը Լոռու Մարսպետարանում էր։ Կանայք մարզային պետական կառավարման գլխավոր հաստատությունից հեռացել են նվերներով։ Չկա ավելի մեծ երախտագիտություն, քան մորը մշտապես սիրել ու գնահատելն է։ Մարզի բազմազավակ մայրերին և կին համայնքապետերին մշտապես գնահատված և սիրված լինելու մաղթանքով մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ շնորհավորեց մարզի ղեկավարը, իր խոսքում նշելով, որ շատ լավ գիտակցում է բազմազավակ ընտանիքում առկա դժվարությունները։ Հորական կողմից մենք ունեցել ենք 7 երեխա, իսկ մորական կողմից 9 երեխա։ Այնպես որ շատ գիտակցում եմ, թե ինչ բան է բազմազավակ ընտանիքը, և երբ որ ընտանեկան մի միջոցառում է լինում, կողքից որևէ մեկին հրավիրելու կարիք չենք ունենում, որովհետև մենք այնքան շատ էինք, արդեն մեծ հասակում հատկապես, թողները արդեն ամուսնացած թողներ և այլ և այլ։ Հասմիկ Խաչիկյանը հերոսուհի մայր է, ընտանիքով վերադարձել են Թեհրանից, 15 երեխա է լույս աշխարհ բերել, 6 տղայի և 9 աղջկա մայրը չի թաքցնում բազմազավակ ընտանիքի դժվարությունները, այդուհանդերձ գլխավորն այն է, որ երջանիկ մայր է իրեն համարում, ու ոչ միայն մայր, նաև տատիկ, ով սպասում է 40-րդ թորան ծննդին։ Կյանքում ամենակարևորը համարում է երեխաների սերն ու նվիրվածությունը, մարզի ղեկավարի ուշադրությունից էլ, ինչպես որ խոստովանում է վերջինս, տպավորված է։ Ինձ համար մի հատ անակնկալ էր, վաղուցերը տենց բան չէր եղել, դժվարություն ինչպես էլ ապրես, կա, բայց որպես մայր, հետագայում դու երջանիկ ես զգում։ Ուշադրությունը իհարկե հաճելի էր, ինձ թվում էր, որ այսօրվա մեջ չի քննարկվի որևէ սոցիալական հարցեր, բայց էլի ոնց որ որոշչապ քննարկվեց, հոգսերը միշտ կան, կլինեն, բայց պետք է մարդ լինի լավատես։ Մարսպետը դահլիճում ներկա կանանց մայրերին ծաղկեփնջեր և արժեքավոր նվերներ ու շնորհակալագրեր հանձնեց, ունեցավ նաև մտերմիկ զրույց։ Բազմազավակ մայրերը Արթուր Նալբանդյանի հետ կիսվեցին իրենց ուզող խնդիրներով, որոնք հիմնականում սոցիալական բնույթի էին։ Բազմազավակ ընտանիք ների խնդիրները Հայաստանի Հանրապետության կառավարության մշտական ուշադրության կենտրոնում են և միջոցների առկայության դեպքում աջակցություն անպայման կլինի, նշեց Մարսպետը։ Հետաքրքիր էր, թե այս դժվար պայմաններում ինչպես են մեր բազմազավակ ընտանիքները գոյատևում, ինչպես են կարողանում հաղթահարել այն դժվարությունները, որը այսօր առկա է մեր յուրաքանչյուրիս կյանքում, բայց պետք է ասեմ, որ նրանք իրոք հերոս մայրեր են, նրանք իրոք հերոսներ են և օրինակ են ծառայում մեր երիտասարդներին այս դժվարությունները հաղթահարելու հարցում։ Հանդիպման ավարտին Մարսպետը դարձյալ շնորհավորելով որվա հերոսուհիներին մաղթեց առաջին հերթին գնահատված լինեն իրենց զավակների կողմից, իսկ Մարսպետը անում մշտապես կարող են լսել ու ձեռք մեկնել հայրենիքին հայորդիներ պարգևող սրբազան մայրերին, նշեց Մարսպետ Նալբանդյանը։ Անահիտ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարսպետանի ժամ։ Եթերում Մարսպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Մայրության և գեղեցկության տոնի արդիվ Մարսպետարանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանը Մարսպետարանի կրթության մշակույթի և սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևադյանը երկրի նախագահի հանձնարարականով հյուրընկալվեցին 100 տարվա սահմանն անցած Լոռեթի տատիկներին։ Մարգարիտա Չիրինգարյանն է, ծնվել է Թուրքիայի Իգդիր քաղաքում, գաղթել է Հունաստան, հետո 1946-ին հասել Հայաստան։ Մարգարիտան ունի 3 երեխա, 17 թոռ, 14 ծոր և 1 կոր։ Բոլորին էլ խորհուրդ է տվել լինել մաքուր նախ և առաջ հոգով և սրտով, ասում է թոռնուհին։ Հետո ավելացնում, որ Մարգարիտատը մշտապես խրատում է մարդը մարդուն միշտ ճպիտով պիտի ընդունի։ Հենց այսպես էլ անում է 102-ամյա Մարգարիտա Չիրինգարյանը։ Չնայած ֆիզիկապես անկարող է հյուրերի առջև դուռ բացել, բայց ճպիտով է ընդունում Լոռու Մարսպետարանի աշխատակիցներին, ու չնայած որ նա դժվարանում էր որևէ բան հիշել իր կյանքից, պահի զգացածը չդժվարացավ փոխանցել։ Որոշեմ մի չգիտեմ հավատա։ Հավատա չգիտեմ, գլ չմնացել վրես։ Շատ է մեր օխացել, քիչ չի, շատ։ Լոռու Մարսպետարանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանը և Մարսպետարանի կրթության մշակույթի և սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կողմից եղեր նվերապրած 102-ամյա Լոռեթում փոխանցեցին դրամական օգնություն, հայոց մեծ եղեռնի խորհրդանի շուշանվեր և ծաղկեփունջ, ու շնորհավորեցին նաև մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ։ Մարգարիտան էլ խոստացավ հաջորդ տարի էլի սպասել հյուրերին։ Ոնց պայմանավորվեցինք, որ գալիք տարի նորից է շնորհավորենք ձեզ։ Շատ շնորհակալ ենք մենք, շնորհակալ։
Շատ շնորհակալություն, որ չեն անտեսվում, ցեղասպանություն տեսած մարդիկ։ Մարգարիտ տատը միակը չէր, ում սպասվում էր նախագահի նվերները։ 103-ամյա Լուսիկ Անդրեասյանին այցելեցին մարզպետանի աշխատակիցները։ Վերջիններս փոխանցեցին նաև մարզպետի շնորհավորանքները։ Լուսիկ տատն էլ ասելիք ուներ. Նախագահից եկե, մեր հարտուրից եկե, ես շատ վենտապատի գոյեմ։ Սա արդեն առաջի անգամ չէ, որ մենք նման այցելություններ ենք ունենում։ Ես սա կլինի շարունակական։ Իսկ ահա մեկ դարյա կյանքի պատմություն ունեցող լորեցիները հյուրերին ճանապարհելիս խոստացան հաջորդ անգամ էլ սիրով սպասել։ Անետ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետանի ժամ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրականացնում է ծրագրեր երկրի սոցիալ-տնտեսական զարգացման գործում կանանց դերի բարձրացման, գնահատման և խրախուսման ուղղությամբ։ 2012 թվականից ի վեր տնտեսության տարբեր ճյուղերում կին գործարարների նվաճումներն ըստ տարժանվույն գնահատվում են լավագույն կին գործարար մրցանակաբաշխության միջոցով։ Կան մի շարք նոմինացիաներ, այսպես ասած, տարբեր ոլորտներից եւ տարբեր նոմինացիաներով մեր մարզից ներկայացվել է շուրջ 10 գործարար կին, և ասեմ, որ կապ չունի, դա ՊՄՁ ԶԱԿ-ի ծրագրերից օգտվել են թե չէ։ Ապրիլի 7-ին կայացավ լավագույն կինգործարար Հայաստանի Հանրապետության վարչապետի 2015 թվականի մրցանակաբաշխությունը, որի հաղթողները պարգևատրվեցին 5 անվանակարգերում։ Վանաձորում գործող ժպիտ ատամնաբուժարանի տնօրեն Իրինա Ղամբարյանը մրցանակաբաշխությանը մրցանակի արժանացավ լավագույն կին նորարար անվանակարգում։ Նրա ղեկավարած ատամնաբուժարանն արդեն 7 տարի է ինչ գործում է եւ աշխատանքով է ապահովում 12 մարդու։ Շատ ուրախացա, որ ստացա այդ նոմինացիան, որ գնահատեցին մեր աշխատանքը, իմ աշխատանքը։ Այդ մրցանակը մեզ ավելի ապարտավորացնում, ավելի լավ աշխատելու, ավելի լավ ծառայությունները մատուցելու համար։ Ատամնաբուժարանի տնօրենն ասում է, որ հիմնական խնդիրը կապված է որակյալ երիտասարդ մասնագետների հետ։ Մարզի Թումանյանի տարածաշրջանում տարեց տարի զարգանում է զբոսաշրջության ոլորտը։ Մեկը մյուսի հետևից բացվում են հյուրանոցներ, հյուրատներ, իսկ գեղացներն ընդլայնում են գործունեությունը։ Իրինա Իսրայելյանը 5 տարի զբաղվում է օթևանատնային բիզնեսով, ինչի համար արժանացել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պատվոգրի։ Լավագույն ապրանքանիշ անվանակարգում պարգևատրվել է իր հյուրատունը։ Շատ հաճելի է, որ սկսել են նկատել կանանց որպես գործարար տեսակետից, որպես աշխատանք, որ կարող են ստեղծել, աճեր զարգացնել հանրապետությունում որոշ ճյուղեր։ Դա շատ հաճելի է։ Հյուրատունը հիմնադրել ու հիմա էլ բիզնեսի ինդլայնման համար տիկին Իրինան ակտիվ համագործակցում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի և փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի հետ։ Իրինան շուտով իր հյուրերին կդիմավորի նաև հյուրատան բակում կառուցվող վրաններում։ Այս ծրագիրը ևս հնարավոր է եղել իրականացնել դրամաշնորի հաշվին։ Հատկապես հյուրատնային զարգացման, բիզնեսի զարգացման համար ես գտնում եմ, որ ՓՄՁ-ը բավականին մեծ գործունեություն է ծավալում, որովհետև վերջերս հրավիրել էր Հոլանդիայից փորձագետ Bed & Breakfast-ների, որը այցելեց շրջանում բոլոր գործող Bed & Breakfast-ները և յուրաքանչյուրի բնակարանում ապրեց 1 կամ 2 օր, որպեսզի կարողանա իսկապես օգտակար և պրակտիկ խորհուրդներ տալ։ Տիկին Իրինյան նշում է, որ վերջին տարիներին նկատելի է զբոսաշրջիկների թվի մեծ աճ, տարեց տարի ավելանում է տարածաշրջանի պատմամշակութային հուշարձանները տեսնել ցանկացող օտարերկրացիների, նաև իր հյուրերի թիվը, ինչը նշանակում է, որ բիզնեսի այս ճյուղը եկամտաբեր ու հեռանկարային է։ Մերի Կոլոլյան, Անայիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Մեր հաջորդ տեսանյութը մի տեսակ խորհրդանշական ավարտն է անցնող 1 ամսվա ընթացքում մարզում կազմակերպված մի քանի տասնյակ միջոցառումների, որ եզրափակում է կանանց միամսյակը։ Տեսանյութը մայրանալու վսեմ, զգացումի ու մայրության պաշտամունքի խորհուրդն ունի։ Երբևէ չէի պատկերացնի, որ հենց ապրիլի 7-ին կլինեմ այստեղ։ Օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել բոլոր մայրերին այս տոնի կապակցությամբ, մաղթել առողջություն, երջանկություն, ամենայն բարիք։
Մաղթում եմ բոլորին առողջություն, ուրախություն, այս սենց լավ հրաշքներ։ Այսօր միայն մայրերին է, ձերն է, բոլոր մայրացողներին է, ձեզ տարբեր տեղերից նվերներ են բերել, հանրապետական հուսակցության կանանց խորհրդի կողմից նվերներ կհանձնել ես։ Եվ վերջում Լոռու մարզպետարանից տեղեկացնում են, որ Ռուսաստանի Դաշնության մուտքի արգելք ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտքի արգելքը վերացնելու վերաբերյալ լոռացիները կարող են դիմել Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանին, մարզպետարան 2-րդ հարկ, 205 սենյակ, հեռախոս 0322 422 29։ Այսքանն էինք նախատեսել այս հաղորդման համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք։